Ում շահերից էր գործում Փաշինյանը փաստացի փչացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Արդյոք ժողովրդի։ Դուք ինչ դրական բան եք տեսնում, որ Ռուսաստանի հետ հայերի հարաբերությունները վատ լինեն։ Մենք ապրանք մոռացեք, որ կարանք Ադրբեջան ու Թուրքիա ներմուծենք։ Էդի անհնար է։ Ներմուծվելու է Ադրբեջանից ու Թուրքիայից ավելի մատչելի տարբերակով, իսկ այսօրվա մեր գյուղացին ինչ է անելու, արևի տակ ճռռալու է այս շոգերին, իր ապրանքը վերցնի գնա Մեյմանդարի շուկա կամ Մալասիայի շուկա, այս շոգին կրակին առնի կայնի, այդ ապրանքի ժամ-ժամի համ որակը ընկնի, համ գինը ընկնի, գյուղացին էլ ինչ ան։ Այսօր գյուղացուն ինչով են աջակցում այս իշխանությունը։ Ոչ մի բանով։ Ոչ մի նորմալ կարկտակայան չի աշխատում նորմալ ճիշտ ժամանակին։ Ոչ մեկին ինչ եղել է, որ ժողովուրդը վնաս են կրել, ոչ մի փոխհատուցում չկա, չի եղել։ Այս մարդը Ադրբեջանը ու Թուրքիան ինչ նվագում են, այս մարդը այդ նվագի տակ իրա գանձերի հետ պարում է, մեզ էլ ստիպում է, որ մենք պարենք, բայց մենք չենք պարելու։ Թող իրանք պարեն, մենք կծափահարենք իրանց։ Մենք չունենք նահանջելու, մենք չունենք լռելու, մենք չունենք տարբերակ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ գնալ խաղաղության, էդի անհնար է։ Ես ոչ մի բարեկամական կապ չեմ կարա տենամ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Նրանք մեր դարավոր թշնամիներն են։ Նոր հասարակարգ, ես շատ եմ ինչ են մտածել այդ պետությունները եւ որոշել են այսպիսի բան իրանց հանրությանը ներկայացնեն, կանաչ ակնոցներ դնեն, դեղին խոտը տան, ասեն կերեք։ Այդ կարգի բան։ Ես կուզենայի մեր երկիրը Ռուսաստանի հետ էլ չվատանար, Եվրոպայի հետ էլ աներ համագործակցություն, Իրանի հետ էլ աներ, բոլորի հետ, հո բոլորի հետ հարևանություն աներ։ Մենք ոնց որ գիտեք, ոնց ասեմ, ապրում ենք մի մուտքում, կոնկրետ ես ապրում եմ մի մուտքում, կարամ կան մարդիկ, որ բոլորի հետ, ընդհանուր շենքի հետ շատ լավ են, բայց կարող է իմ մուտքում կա մի ընտանիք, որի հետ ես շատ վատ եմ։ Ու այդ վատի պատճառով ես լարվում եմ բոլորի հետ։ Այդպես պետք է չլինի, պետք է լինի փոխհարաբերություն քաղաքականության մեջ, նորմալ, ոչ թե քեզ օգտագործեն, այն որ ասում ոչ քաղցր եղե քեզ կուլ տան, ոչ էլ դառ եղե որ թքեն։ Հիմա պետք է այնպես անեն, որ բազմակողմանի լինի քաղաքականությունը, շփումը բազմակողմանի լինի, որտեւ Ռուսաստանում էլ մենք շատ մարդիկ ունենք ապրող, նրանց մասին էլ պետք է մտածենք, դրսում էլ սփյուռք ունենք, նրանց մասին էլ պետք է մտածենք։ Ռուսաստանի հետ թշնամանալը մեզ ինչ կտա։ Ոչ մի լավ բան։ Այնա, Եվրոպան արդեն բաները, մրգերի բաները չի ընդունում, ասում է, որակ դեն չի, որ Եվրոպա ընդունենք։ Հիմա ասենք, այս տարի քիչ է ծիրան, օրինակ, հոկտեմբերյանի մասշտաբով։ Եկող տարի եթե շատ եղավ, ինչ պիտի անեն, եթե սենց գնա, ուր պիտի ուղարկի։ Արա, Եվրո ոնց ես պետում է, որ ճանապարհով ես գնում, հա, այդ ճամփեն ունես դու, ծով ունենաս, հա, գնա, բայց ոնց ես էցում Եվրո, կամ ոնց, через Ադրբեջան, թե Վրաստան, թե Թուրքիա։ Այդ քո հնարավորությունը չկա։ Քեզի հենա երեկ ասես 17,000 հատ ծաղիկ են գրգե, չգիտեմ ուր, բայց միլիոնատ ծաղիկ քանի թափին։ Գնից էջան, ինքը արժի խոսքի 300, 500 դրամ, 100 դրամը մարդն ասում է չեմ վերցում, հանում թափում է։ Ասում է գոնե, գոնե, հայ ախպեր, վաղը չէ մյուս օր, արդեն ծիրան համատարած հասնում է։ Ամեն տարի հա, քանի հազար տոննաներով ծիրան էին տանում Ռուսաստան։ Հիմա 3000 տոննա տանում են, ոյ, քո, ինչ լավ է։ 2000 կամ, չգիտեմ, 1000 կիլո տարանք։ Այդ, բայց հարցի լուծում չի։ Ի՞նչ վատացավ հարաբերությունը Ռուսաստանի հետ։ Չգիտես, ես ասեմ, որովհետև այս մեր պարոն Փաշիկը, Փաշինյանը, էլի, դրել է, չգիտեմ իրա ինչի տեղ, ախպեր, բան անում, յանի դու չես ուզում, էլի կտամ, դրան կտամ։ Արա ոնց կտաս, ո՞ւմ կտաս։ Մի ասեմ քեզի, մոտ 600-700 հազար հայ սեզոնին, մի միլիոն միգուցե, լավ, թեթև ասեմ, գնում է Ռուսաստան, աշխատում է ախպեր, խոփան, այսպես կոչված, բանվորություն անում, քարփինջ շարում, ցեմենտ բետոն է անում, Փողը ղրկում է, ժողովուրդը սեղ ապրում են։ Էդ էլ ես կտրում։